ախպեր, միտքս ուրիշ բանա։ Մի ես մեր բրիգադիր Սիսակի ամանաթը տիրոջը տամ, լյարցել ռենտգենից անցկացնեմ, տեսնեմ, ես ինչ ցավա կպել, որ ինձ էսպես տանջում ա։ Բանչկա, ուլ, դու մեզ մի աշկով մի աշէ, մենք կուատ նոտաներից էլ կհասկնանք, դու մեմ չալ է։ Չալ է։ Մորձար, ջուտակը դլարել։ Աբայդուրծը բիզնաս։ Սպիրուժը տրոյչն է։ Նի աբայդուրծը։ Սեմ դետը խվատիտ։ Սիշիշ, նի զդայուծը։ Դու սերս որն է դո։ Համիկված էր իսկական մալերիա կամ տիպ, համնի արում ես, համ դեղը դառնում ես, բաշկած դապաշկան։ Արի, արի, հայտարակ մեսի կուր դրած սեկրետ։ Դու հանգիս, Գարնիկ, դու հանգիս, ես կարող եմ տասը ձևի սեկրետ դնել։ Գարնիկ, շուտարը միլիցիա են կանչում։ Ես ինչ ասում, ես միլիցիա են կանչում, դու իմ թշնամին ես։ Ես կոհաներ ձայքնան, վեզաճան, հանգիս։ Մոժիցի բրիժա։ Теща тоже три. Неплохо очень иметь три жены, но очень плохо с другой стороны. Ксорвим Григорова, пан мече! Той везмет ми хосир, пан мече! Тун пан мечес! Боет к дестанг! Ես ես քիշերները չես քնանար, արդուները չես արտնանար, քեզ ինքս էլ մամը վարը, ես ես մամը փուգն ես! Դու գնում գալիս էիր Մայայի մոտ. Հա, հա, հետո ինչ? Չէ, ոչինչ։ Երեխան մերն է, չէ։ Ուշեղ, չեմ գրա Հայաստանի սև թող տամ։ Դու գրնա սև թող տաս։ Չեմ գրնա, ես էլ չեմ գրնա։ Ալալալալալալալա։ Դալի ինչ ախկաշ է, ոչխարի աչկին աշ է։ Ուրեմն մորթել եք։ Դա լավ ենք արել, աչկն էլ հանել ենք։ Որտեղ էիր, գարիչ թողն էիր։ Ովքեր էիք մորթում։ Ես, մեկը ես։ Ճիշտ է, մյուսնով։ Ես, էլի ես։ Մենակը չորս ոչխար ես, կերե։ Հա, դերսիս էլ խառնում է, ուզում ես ետ տամ, ա։ Այ դորբարը դու ելն ձի գվարես։ Ես քեզի գվարեմ։ Վայ ամոտ քեզի։ Յա, ելի սկսեցի լավջի։ Ինչ գոց ունես հետս գվասես։ Հետո ինչ որ հիրար հետ գվասեք։ Մեն բաշտված մարդիկ ենք ու վերջացավ։ Ճուտո։ Մի ասա տեսնեմ, ո՞րն է մուսկամանդի օրենքը։ Ընկերոջ համար հոգի տալ, ընկերոջը դժրող կլինի։ Հիմա հասկացար։ Հասկացա։ Բայ, այդտեղ արտը մնաց, արտը։ Արտը հնձենք, ծորենը կարսենք, տանենք ճաղած, ալուրը մաղենք, սելով բերենք, սելից իջեցնենք, հացը թխենք, նստենք ուտենք։ Ոչից ու ինստիտուտը։ Ա кто родители? Из деревни. Думаю, что вы не знаете сегодняшней деревни. И в конце концов, какое имеет значение, откуда родом его родители? Да, но... Уж дитя способен на все.